շնորհակալություն։ Վերադառնալով լով ադրբեջանի թեմային, ադրբեջանի ԱԳՆ-ն նյարդային արձագանքեց ամերիկյան բարձրաձայնումները եւ ավարտ իրարել իր տարածքային ամբողջականությունը, թե ինքնիշխանությունը, չգիտեմ, տարածքը պահպանելու համար։ Դուք այդտեղ ուղակի սպառնալիք չեք տեսնում եւ խաղաղության գործընթացին եւ Հայաստանին, ոնց որ մի տեսակ ոչ դիվանագիտական լեզու է եւ սպառնալիք է պարունակում։ Տեսեք, ես արդեն նախորդիվ հարցինի պատասխանելիս նշեցի, որ մենք տեսնում ենք ոչ կառուցողական մոտեցում, ինչը իր հերթին կարող է ծնել բազմաթիվ խնդիրներ եւ ռիսկեր։ Եվ հենց այս դրամաբանությամբ մենք շարժվում ենք կառուցողական ճանապարհով, նորից կրկնեմ, մեր միջազգային գործընկերների միջնորդությամբ եւ աջակցությամբ, ուրեմն Ադրբեջանին վերադարձնելու համար բանակցությունների սեղան կառուցողական դաշտում առաջ շարժվելու խաղաղության օրակարգի օրակարգով։ Սա մեր քաղաքականությունն է, իսկ ինչ վերաբերում է ձեր Ադրբեջանի ուրեմն տեքստից մեջ բերած այդ նախադասությանը, ինչը վերաբերում է տարածքային ամբողջականության պահպանմանը, ես այստեղ որևէ տարօրինակ բան չեմ տեսնում եւ չեմ ուզում ուրեմն գույներն էլ ավելի խտացնել, ըստ էության կրկնեմ, մենք շարժվում ենք խաղաղության օրակարգով։ Կան սպառնալիք կոնկրետ Հայաստանին, կարելի է սпасել այդ տեքստից, դա էի ասում։ Տեսեք, մենք հիմա մի process-ի մեջ ենք, որտեղ մի կողմում, օրինակ, միջազգային հանրությունը դեմս Միացյալ Նահանգների, դեմս Եվրոպական Միության, Ֆրանսիայի, Գերմանիայի առաջարկում են մի գործընթաց, որի տրամաբանությունը, տրամաբանությունը Հայաստանի Հանրապետությունը ամբողջապես համաձայն է։ Բայց այդ process-ը մեծ հաշվով ունի նաև մեկ այլ կողմ, որը Ադրբեջանն է։ Եվ Ադրբեջանի դիրքոր ապա կառուցողական այդ դիրքորոշումները կարող են որոշակիորեն խնդիրներ առաջացնել, բայց ես պետք է ձեզ նշեմ, որ սա, այո, սա դիվանագիտական ծանր, դժվար աշխատանք է, եւ այդ աշխատանքը ենթադրում է, որ եւ առկա վիճակը ենթադրում է, որ մենք պետք է շարունակենք այն ուղղությամբ աշխատել, ինչ մինչև հիմա, որովհետև այն, ինչ ունենք հողի վրա, այն փաստաթղթերը, այն դիրքորոշումները, որոնք ունեն օրինակ մի շարք կարևոր գործընկերներ, դրանք մեզ հնարավորություն են տալիս մեր կարծիքով գնալ խաղաղության պայմանագրի կնքման ճանապարհով։ Բնականաբար կան խոչընդոտներ, իհարկե կան, եւ եթե այդ դրանք չլինեին, այսօր էլ միգուցե կնքված լիներ դա։ Եվ մա ուզում եմ ասել, որ սա մի գործընթաց է, որը, գիտեք, շատ երկար շարունակվել է, բայց նաեւ Ադրբեջանի դիրքորոշումը այս պահին ինչ որ կա, ես ենթադրում եմ, որ ըստ էության թույլ է տալիս մեզ եզրակացնել, որ նվազագույնը մեր դիվանագիտությունը եւ մեր պետության արտաքին քաղաքականությունը այդ առումով շատ ճիշտ ուղղությամբ է գնացել մինչեւ հիմա։ Երեք ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետը հայտարարել էր, որ ՀԱՊԿ-ը Հայաստանը լքելու մտադրություն չունի։ Կխնդրեմ մեկնաբանեք այս հայտարարությունը, հաշվի առնելով վերջին շրջանում Հայաստանից հնչող հայտարարությունները, որ ոչ թե Հայաստանն է լքում ՀԱՊԿ-ը, այլ կարծես թե ՀԱՊԿ-ն է լքում Հայաստանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տեսեք, այո, Հայաստանը ՀԱՊԿ-ը լքելու մտադրություն չունի, բայց ՀԱՊԿ-ը լինելով Հայաստան, լինելով ՀԱՊԿ-ի անդամ, Հայաստան ունի որոշակի պարտավորություններ ՀԱՊԿ մյուս անդամ երկրների նկատմամբ եւ ՀԱՊԿ մյուս անդամ երկրները Հայաստանի նկատմամբ։ Այդպիսին է այդ անվտանգային համակարգի էությունը։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը երբեք, օրինակ, ՀԱՊԿ-ին ենթադրենք, չի մերժել, որպեսզի առաքելություն ՀԱՊԿ-ը ուղարկի Հայաստան, բայց Հայաստանի Հանրապետությունը հստակ հարցանում որտեղ է գալու այդ կոնտինգենտը, օրինակ, իր առաքելությունը իրականացնելու, որովհետև երբ որ օրինակ եվրոպացիները գալիս են, իրենք ասում են, որ մենք ունենք այսպիսի քարտեզ, որտեղ այ այս բլուրը Հայաստանինն է, այ այս անտարափեշը օրինակ Ադրբեջանինն է, եւ մենք գալու ենք ու այս բլուրի մոտ կանգնենք եւ դիտարկենք։ Երբ որ մենք մեր հապ գործընկերներին ենք հարցնում, ասում ենք, որտեղ է գալու կանգնեք, իրենք չեն ասում, որովհետև չեն ասում, այ բլուրը Հայաստանինն է, օրինակ, անտարափեշը Ադրբեջանինն է։
Բայց եթե իրենք գալիս են, ինչ որ մեկտեղ կանգնում են, իրենք պետք է ֆիքսեն, չէ, որտեղ է սկսում Հայաստանը եւ որտեղ է սկսում Ադրբեջանը։ Որովհետեւ եթե իրենք չեն ֆիքսում որտեղ է սկսում Ադրբեջանը, որտեղ Հայաստանը, ինչն են դիտարկել, օրինակ Կրակոց եղավ։ Դա Ադրբեջանը իր տարածքում արեց, թե Հայաստանի տարածքում արեց։ Ադրբեջանը, չգիտեմ, 10 քայլ առաջ եկավ։ Դա Ադրբեջանի տարածքում արեց, թե Հայաստանի տարածքի մեջ մտավ։ Այսինքն շատ կարևոր է ելակետերը ֆիքսել։ Սա է ամբողջ խնդիրը։ Եվ Հայաստանը հապկից ընդամենը պահանջում է այնպիսի դիրքորոշում, որը ուղղակի Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահերի հետ համակնում է, և ընդհանրապես սա Ալմատի հռչակագրով է ամրագրված, Հայաստանն ու Ադրբեջանը ՄԱԿ-ի անդամ են դարձել այդ նույն տրամաբանությամբ, այսինքն որոշակի խորհրդային միության, նախկին ՀԽՍՀ և ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետությունների սահմաններով և այսպես շարունակ։ Եվ սա ֆիքսում են մեր հապ գործընկերները, թե չեն ֆիքսում, սա շատ կարևոր է, որովհետև մենք մեր խնդիրը, պահանջը հետևյալն է. Մենք պետք է մեր գործընկերներից հստակ դիրքորոշում ունենանք մեր տարածքային ամբողջականության վերաբերյալ, մեր սահմանների վերաբերյալ, այսինքն այդ պարագայում մենք որևէ խնդիր, որևէ գործընկերոջ հետ չունենք։ Հիմա երբ որ մենք այդ հարցերի շուրջ չունենք պատասխաններ, չենք ստանում պատասխաններ, և կարծես թե չենք էլ ակնկալվում, որ կստանանք պատասխաններ, այդտեղ ուղղակի գնալ պրոցեսին մասնակցելը, ես դրա նպատակահարմարությունը չեմ հասկանում։ Եվ սա է ամբողջ խնդիրը։ Մենք չենք ուզի, որ այդպես լիներ, բայց այդպես է այդ տրամաբանությունը, որ կարծես թե հապկն է դուրս գալիս Հայաստանից, այդտեղից է գալիս, որովհետև մենք չենք ուզում դուրս գալ, բայց դե ֆակտո իրենք դուրս են դրել մեզ այդ պրոցեսից։ Պարոն Պապոյան, ձեր ասացի մասով դուք ասում եք, որ եվրոպացի դիտորդները ֆիքսում են, որ այս բլուրը Հայաստանինն է, այս բլուրը Ադրբեջանինն է, բայց եթե սահմանազատում և սահմանագծում չի արվել, ի՞նչ քարտեզներով են հասկանում, որն է Հայաստանինը, որն է Ադրբեջանինը։ Փաշինյանն ինքն է, չէ՞, ասում, որ դեռ պետք է լինի սահմանազատում, սահմանագծում, որից հետո պարզ լինի, որն է Հայաստանի սահմանը, որն է Ադրբեջանինը։ Սահմանազատում և սահմանագծումը, նախ առաջինը դա փաստաթուղթը, որը ստորագրվում է, երկրորդը արդեն գնում են այդ թղթի հիման վրա համապատասխան նշաններ սահմանապահներին, հա, կանգնեցնում են և շարունակում են։ Հիմա եվրոպական գործընկերները ընդունում են, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29,840 կիլոմետր է, և այն համահունչ է հայկական, սովետական, սոցիալիստական հանրապետության տարածքին։ Հիմա սա ընդունում են մեր մնացած բոլոր գործընկերները, թե ոչ։ Օրինակ, հա, ՀԱՊԿ մեր գործընկերները ընդունում են, որ Ջերմուկի սարերը Հայաստանի Հանրապետություն են, թե ոչ։ Եթե, հիմա հարց եմ տալի, եթե ընդունում են, ապա այդ դեպքում, երբ որ Ջերմուկի սարերը Ադրբեջանի կողմից գրավում էր, ինչու ՀԱՊԿ-ը չի միջամտել այդ պրոցեսին։ Եթե չի միջամտել, արդյոք նշանակում է, որ իրենք ունեն, հիմա այստեղ հարցեր կան, եթե չեն ընդունում, դա մեկ այլ պատմություն է, եթե ընդունում են, մեկ այլ պատմություն է, ընդունում են, չեն կատարում պարտավորությունները, մեկ այլ պատմություն է, բայց ես ունեմ նշել, որ մեզ պետք են հստակ դիրքորոշումներ, որոնք որ բխում են Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Ես մի լրացում էլի անեմ, տեսեք, Հայաստանի տպավորությունը և հարցադրումները այն մասին են, որ Հայաստանի Հանրապետությունը չունի սահմաններ։ Հայաստանի Հանրապետությունն ունի սահմաններ, և այս տրամաբանությունն առաջին հերթին դրված է հենց ուրեմն եվրոպական հարթակներում, սկսված Պրահայից և վերջում արդեն Գրանադայում արձանագրված ուրեմն փաստաթղթերով, որտեղ հիմնական ուրեմն սկզբունքներն են առաջ քաշվում։ Ուրեմն տարածքային ամբողջականության ճանաչումներն են փոխադարձաբար, սահմանազատում և սահմանագծում, ինչպես դուք նշեցիք, հիմք ընդունելով Ալմատայի հռչակագիրը, այսինքն ինչպես պարոն Պապոյանը նշեց, սովետական սոցիալիստական հանրապետությունների վարչական սահմանները, և ուրեմն ճանապարհների ապաշրջափակումը ելնելով իրավահավասարության, փոխադարձության և սուվերենության ուրեմն սկզբունքներից։ Եվ այս տրամաբանությամբ մենք առաջ ենք շարժում, և այստեղ է նաև մյուս հարցի մի մասի պատասխանը, որը ՀԱՊԿ-ի մասին է։
Հայաստանի Հանրապետությունն անդամագրվել է ՀԱՊԿ-ին, ինչպես բոլոր պետությունները, կոնկրետ սահմաններով։ Եվ ՀԱՊԿ անդամ պետությունների սահմանները դարել են ՀԱՊԿ անվտանգային կառույցի սահմաններ։ Երբ որ ՀԱՊԿ անվտանգային կառույցը չգիտի իր անդամ պետություններից որևէ մեկի սահմանը որտեղ է սկսվում եւ որտեղ է ավարտվում, ուրեմն ՀԱՊԿ անվտանգային կառույցը չգիտի իր գործառույթները որտեղ են սկսվում եւ որտեղ են ավարտվում։ Այստեղ է մեր պրոբլեմը ՀԱՊԿ անվտանգային կառույցի հետ եւ այստեղ է որ մենք պետք է շարունակենք մեր քննարկումները մեր գործընկերների հետ հասկանալու համար։ Ինչպես պարոն Պապյանը նշեց, հիմա որ իրավիճակն է, իրանք գիտեն եւ չեն կարողանում, չգիտեն, թե կա մեկ այլ երրորդ տարբերակ, թե գիտեն եւ չեն ուզում։ Այսինքն մենք պետք է այս հարցերի պատասխանները ստանանք, որպեսզի կարողանանք ուրեմն հասկանալ մեր հարաբերությունները ՀԱՊԿ գործընկերների հետ, ՀԱՊԿ գործընկերներն էլ հասկանան իրենց հարաբերությունները մեր հետ։ Բայց ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմաններին, Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով հանրապետություն է, որի սահմանները արձանագրվել են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրով։